Քաղաքական իրավիճակը կայուն ակտիվ է, իսկ ինչ վերաբերում է հանրապետական բարգավաճ Հայաստան կուսակցությունների հարաբերություններին, ապա խոսակցությունները արհեստածին են, որոնք հրապարակվում են մամուլում։ Այս մասին այսօր հայտարարեց հանրապետական կուսակցության փոխնախագահ Գալուս Սահակյանը։ Նրա խոսքով եղել է հաղորդագրություն և այն բավարար է, գնահատական տալու, որ կոալիցիոն գործընկերությունն ընդհանրապես շարունակվում է։ Գալուս Սահակյանն նաև շեշտեց, որ հանրապետականն առաջիկա ընտրություններին ընդառաջ չի առաջնորդում սոցիոլոգների հրապարակած թվերով։ Ի պատասխան արտակար դրության մասին օրենքի հետ կանչելու վերաբերյալ հարցին Գալուս Սահակյանը հայտարարեց, որ հնչել են բազմաթիվ առաջարկներ, մոտ 20 առաջարկ էլ հեղինակել է հենց հանրապետական կուսակցությունը։ Ես անձամբ քննարկել եմ նաև զեկուցողի հետ, կառավարության հետ միասին, և կարծում եմ, որ մեր խնդրանքն է եղել, որպեսզի ետ տանեն, բայց ետ տանել դա չի նշանակում, որ քննարկման փուլից ընդհանրապես հանվում է։ Անդրադառնալով այն փաստին, որ հատուկ քննչական ծառայությունը պատասխանատվության չի ենթարկեց խորհրդարանում ուրիշի փոխարեն քվեարկած հանրապետական պատգամավորներին և միայն այդ հաղորդումն ուղարկեց ազգային ժողովի նախագահ Սամվել Նիկոյանին, ով ևս որևէ քայլ չձեռնարկեց, Գալուս Սահակյանն ասաց, որ ուրիշի փոխարեն քվեարկելը ոչ հանցանք է և ոչ էլ զանցանք։ Ավելին, ըստ նրա, այժմ պատժելու լիազորություններ չունի։ Քվեարկությունն էլ օրենքում ֆիքսված է, ոչ թե օրենքը ենթադրում է ոչ թե կեղծ քվեարկություն, այլ խախտում։ Եվ օրենքի ամբողջ տրամաբանությունը նաև, որ նման դեպքերում ինքը ազգային ժողովը պիտի հաղթահարել։ Եվ լրագրողները փորձեցին ճշտել, թե որտեղ ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը, քանի որ վերջերս նրա մասին ոչ մի տեղեկություն չկա, Գալուս Սահակյանն ասաց. «Շատ ուրախ եմ, որ կարոտում եք Հովիկ Աբրահամյանին. Ազգային ժողովի նախկին նախագահը առավոտից երեկո ՀՀԿ շտաբում է և զբաղվում է այնտեղի աշխատանքներով»։ Գալուս Սահակյանն նաև անհիմն համարեց հայտարարությունները, թե իբրև ՀՀԿ-ն բաժանվել է երկու թևի։ Լրագրողները հետաքրքրվեցին, թե ճիշտ են արդյոք այն տեղեկությունները, թե ՀՀԿ-ն իր շարքերում չի ցանկանում տեսնել գործարար Սիլվա Համբարձումյանին, ինչին Գալուս Սահակյանն արձագանքեց. Ո՞վ է Սիլվա Համբարձումյանը։ Էս սաղ ուզում են մեր շարքերում մտնեն, մենք էլ չենք ցանկանում։ Ես չեմ էլ ճանաչում, ում մասին եք խոսում, ինչի մասին եք խոսում։ Այ, տեսնում եք, մարդը կարող է ինչ-որ այդպես մեծ քամիներ բարձրացնել և ակնհայտ դառնա, բայց ես այդպես մոռացության տամ, որի համար ներողություն եմ խնդրում։ Ինչ Սիլվա Համբարձումյան, ոչ տեսել եմ, ոչ լսել եմ, ոչ էլ բարևել եմ, ինչ իմանալ։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, slaq.am